Չէ, իսկապես, ղարաբաղյան պսևդոէլիտայի ցանկացած ներկայացուցիչ, որ խոսում է իբր 5000 զոհի մասին, ներառյալ դիմակավոր փսլնքոտները, պետք է նախ հիմնավորեն, իրենք ինչու են կենդանի, ինչու են կենդանի, ինչու հազարավոր հայաստանցի երիտասարդներ զոհվել են իրենց համար եւ իրենք ինչու են կենդանի, որ հիմա էլ եկել են Հայաստանում, ուզում են նորից հրահրել ներքին բախումներ եւ Հայաստանը ներքաշել արտաքին բախումների մեջ։ Ես ձևակերպում եմ ընթացիկ քաղաքական պրոցեսի օրակարգը։ Ղարաբաղի պսևդոէլիտան, որը պատանդի կարգավիճակում է պահել եւ Ղարաբաղի, եւ Հայաստանի ժողովրդին, այս քաղաքական պրոցեսի արդյունքում պետք է ծնկի բերվի։ Խոսքը պատերազմի եռագլուխ կուսակցության մասին է, Ուժեղ Հայաստան հորջորջվող, Բարգավաճ Հայաստան հորջորջվող եւ Հայաստան դաշինք հորջորջվող ուժերի։ Դրանք նաեւ Հայաստան անունն են գողացել եւ Հայաստան անունը պիտի վերցվի դրանցից որպես ապօրինի ձեռք բերված գույք։ Սա է առաջիկա քաղաքական օրակարգը, եւ մենք այդ օրակարգը պետք է իրականացնենք առանց Հայաստանին համակած ուրախությունը կորցնելու։ Լավ եղեք, սիրում եմ բոլորիդ։